Թոփ 10 նյութերի ամփոփումը Եվրամեդիա 24-ի եթերում։ Նախագահ Վահագն Խաչատուրյանի հրամանագրով Կարեն Գրիգորյանը համատեղության կարգով նշանակվել է Պակիստանի Իսլամական Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան։ Նույն հրամանագրով սահմանվել է, որ դեսպանի նստավայրը կլինի Աբու Դաբին, որտեղ նա արդեն զբաղեցնում է Արաբական Միացյալ Էմիրություններում Հայաստանի արտակարգ եւ լիազոր դեսպանի պաշտոնը։ Արմատ մեդիայի 9 աշխատակից վկայի կարգավիճակով հրավիրվել է քննչական կոմիտե, այն նույն քրեական վարույթի շրջանակում, որի ընթացքում մեկ ամիս առաջ խուզարկվել է խմբագրությունը։ Խմբագիր Նելի Ավետիսյանի խոսքով խուզարկությունների ժամանակ առգրավել են խմբագրության տեխնիկան, համակարգիչներն ու աշխատակիցների անձնական հեռախոսները, իսկ խմբագրության դռները մինչ այժմ կապարակնքված են։ Նրա գնահատմամբ գործողությունները ունեցել են քաղաքական բնույթ եւ նպատակ են ունեցել խորհրդանական ընտրություններից առաջ խաթարել լրատվամիջոցի աշխատանքը, ինչի հետևանքով խմբագրությունը չի կարողացել նախատեսված ձևով լուսաբանել ընտրությունները։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը Եկատերինբուրգում մասնակցել է Ինոպրոմ միջազգային արդյունաբերական ցուցահանդեսին եւ ԵԱՏՄ արդյունաբերական քաղաքականության խորհրդի նիստին։ Նախարարն ընդգծել է, նման ձևաչափը նպաստավոր հնարավորություն է ստեղծում ԵԱՏՄ անդամ երկրների միջև արդյունաբերական համագործակցության հեռանկարների եւ համատեղ նախագծերի իրականացման հարցերը քննարկելու համար։ Նրա խոսքով ընթացիկ նիստը կարևոր ներդրում կունենա եվրասիական արդյունաբերական ինտեգրման խորացման գործում։ Պապոյանը նշել է, գործնական լուծումների մշակումը պետք է համապատասխանի միության բոլոր անդամ պետությունների շահերին։ ԱԺ նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը ընդունել է Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Մագդալենա Գրոնոյին։ Հանդիպան ընթացքում կողմերը քննարկել են տարածաշրջանային անվտանգության եւ կայունության ապահովմանն առնչվող հարցերը։ Զրուցակիցները անդրադարձել են նաեւ տարածաշրջանի տրանսպորտային եւ լոգիստիկ հնարավորություններին։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին եւ դրա շուրջը ընթացող քննարկումներին։ Հակակոռուպցիոն դատարանը մասնակի բավարարել է գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցը ընդդեմ Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի եւ նրան փոխկապակցված անձանց։ Դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելուց հետո ՀՀ-ի օգտին կբռնագանձվեն Երևանի Տերյան փողոցում գտնվող բնակարանի 38% բաժնեմասը, մեկ ավտոկայանատեղին ամբողջությամբ եւ մեկ այլ ավտոկայանատեղի 38% բաժնեմասը։ Բացի այդ, պետությանը կփոխանցվեն բանկում ներդրված շուրջ 203 միլիոն դրամ ավանները։ Դրանցից կուտակված ավելի քան 74 միլիոն դրամ տոկոսագումարները, ինչպես նաև մինչև վճռի կատարումը հաշվարկվող տոկոսները։ Դատարանի որոշմամբ ենթակա է բռնագանձման նաև 352 միլիոն 438 հազար դրամ։ ԿԳՄՍ նախարարի հրամանով հաստատվել է մասնագիտական ուսումնական հաստատությունների ընդունելության նոր կարգը, որով գործընթացը ամբողջությամբ թվայնացվում է։ Դիմորդները հուլիսի 10-ից կարող են էլեկտրոնային եղանակով դիմել hyde.college.emis.am հարթակի միջոցով, որտեղ ինքնաշխատ կներբեռնվեն անձնական տվյալներն ու անհրաժեշտ փաստաթղթերը։ Նոր համակարգով յուրաքանչյուր դիմորդ կարող է դիմել մեկ քոլեջ, մեկ մասնագիտության համար, միաժամանակ ընտրելով անվճար եւ վճարովի ուսուցման տարբերակները, իսկ առաջին փուլի արդյունքներից հետո թափուր տեղերի առկայության դեպքում կանցկացվի նաև երկրորդ փուլ։ Ընդունելությունը հիմնականում իրականացվելու է առանց քննությունների, բացառությամբ մշակույթի, սպորտի, բժշկության եւ լիազոր մարմնի սահմանված ոլորտային մասնագիտությունների, իսկ հեռակա ուսուցումը փուլային եղանակով կփոխարինվի լրիվ կամ մասնակի բեռնվածությամբ ուսումնառությամբ։ Օտարերկրյա քաղաքացիների ընդունելությունը նոր տեղեկատվական համակարգի միջոցով կիրականացվի 2027-2028 ուսումնական տարվանից։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը հանդիպել է ՌԴ արդյունաբերության եւ առևտրի նախարար Անտոն Ալիխանովին։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են Հայաստան-Ռուսաստան առևտրատնտեսական հարաբերությունների ընթացիկ զարգացումները, ինչպես նաեւ արդյունաբերական համագործակցության ընդլայնման հնարավորությունները։ Զրույցի ընթացքում անդրադարձ է կատարվել նաեւ ներդրումային ծրագրերի խթանմանը եւ երկուստեք հետաքրքրություն ներկայացնող մի շարք այլ հարցերի։ Կողմերը վերահաստատել են պատրաստակամությունը շարունակելու կառուցողական երկխոսությունը։
Եվրահանձնակատար Մարտակոսը հայտնել է Հայաստանում կատարած այցից հետո Բրյուսել է վերադարձել հայկական ծիրաններով եւ դրանցից մուրաբա պատրաստել։ Նրա խոսքով հայկական ծիրանները խորհրդանշում են Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունները, քանի որ վերջին խորհրդանական ընտրություններում քաղաքացիների մեծամասնությունը քվեարկել է ԵՄ-ի հետ ավելի սերտ համագործակցություն պաշտպանող քաղաքական ուժերի օգտին։ Կոսը նշել է Ռուսաստանը փորձել է ազդել քվեարկության վրա, սահմանափակելով հայկական մրգերի եւ ծաղիկների ներմուծումը։ Մինչդեռ ԵՄ-ն բացել է իր շուկան հայկական մի շարք գյուղատնտեսական ապրանքների համար։ Նա պատմել է, ընկերներից մեկը պատրաստված մուրաբան անվանել է ազատության բանկաներ, ինչը իր խոսքով շատ խորհրդանշական բնորոշում էր։ ՌԴ վարչապետ Միխայիլ Միշուստինը Եկատերինբուրգում կայացած հանդիպման ընթացքում շնորհավորել է Նիկոլ Փաշինյանին խորհրդանական ընտրություններից հետո եւ հայտնել, ակնկալում է նոր կառավարության կողմից ռուս-հայկական հարաբերությունների հետագա զարգացումը։ Նրա խոսքով Ռուսաստանը շարունակում է մնալ Հայաստանի գլխավոր առևտրային գործընկերը եւ խոշոր ներդրողը, իսկ ռուսական ընկերություններ ներգրաված են Հայաստանի հանքարդյունաբերության, էներգետիկայի, մեքենաշինության եւ թվային տնտեսության ոլորտներում։ Փաշինյանը պատասխանել է Հայաստանը ինչպես ընտրություններից առաջ, այնպես էլ դրանից հետո տրամադրված է շարունակելու հարաբերությունների զարգացումը Ռուսաստանի հետ եւ շահագրգռված է ԵԱՏՄ-ում արդյունավետ համագործակցությամբ։ Վարչապետը նշել է, վերջին շրջանում առաջացած խնդրահարույց հարցերը պետք է քննարկվեն եւ լուծվեն կառուցողական երկխոսության միջոցով։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը ձերբակալվել է եւ ներկայացվել դատարան, որտեղ քննվելու է նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդությունը։ Նրա փաստաբան Երեմ Սարգսյանը հաստատել է ձերբակալության փաստը, իսկ կուսակցության մամուլի խոսնակի Վետա Տոնոյանը հայտնել է, Ծաղկաձորում կապարակնքվել են Ծառուկյանին պատկանող հյուրանոցները։ Ավելի վաղ քննչական կոմիտեն հայտնել էր Ծառուկյանին պատկանող առանձնատնից արգրավել են տարբեր կենդանիների եւ թռչունների 190 խրտվիլակ, ինչպես նաեւ 3 առյուծ եւ 1 վագր, որոնք տեղափոխվել են կենդանաբանական այգի, իսկ ապօրինի որսի հետևանքով շրջակա միջավայրին պատճառված վնասը գնահատվել է 30 միլիոն դրամ։ Ծառուկյանը քննչական կոմիտեից դուրս գալուց հետո հայտարարել է, իրեն առաջադրված մեղադրանքը սարքած է սուտ եւ փուչիկ, իսկ դատարանը պետք է քննի նրա խափանման միջոցի հարցը։